Նայիրի Հակոբյան, Օրագիր Նյուս լրատվական կայքից։ Տիկին Անդրեասյան, հարցս վերաբերում էր նրան, որ նախարարությունը մշտապես քարոզչության հետ կապված անում է հայտարարություններ, որ եթե դպրոցներում քարոզչություն լինի, դա կարող է խնդիր առաջացնել եւ դա բավականին գովելի քայլ է։ Ուզում ենք հասկանալ նաեւ այն, որ ձեր թիմակիցները նույնպես ներառում են երեխաներին քարոզչության մեջ, այսինքն երեխաները նույնպես կան քարոզարշավների ընթացքում։ Ինչպես եք դուք դրան վերաբերվում եւ արդյոք դատապարտելի է ձեզ համար երեխաներին ներգրավելը քարոզչության մեջ առհասարակ։ Ես կուզեի մենք մնայինք ասուլիսի շրջանակներում։ Ես առաջարկում եմ տիկին Անդրեսյան, ասուլիսի շրջանակներում մնանք, հարգելի գործընկերներ, երևի թե լիքը առիթներ կլինեն տիկին Անդրեսյանին քաղաքական հարցեր տալու, բայց եկեք մնանք այս միջոցառման շրջանակներում, որովհետև հատկապես մասնագիտական տեսանկյունից շատ կարևոր է, հիմա քաղաքական պրոցեսներ են ընթանում զուգահեռ եւ շատ կարևոր է, որպեսզի դասական երաժշտության այս հրաշալի միջոցառումը չկորի մեր տեսադաշտից այս ամեն ինչի ֆոնին, դրա համար առաջարկում եմ գոնե այսօր այս ասուլիսի շրջանակներում մնանք ասուլիսի շրջանակներում։ Բայց ձեր հարցին ես սիրով հետո կպատասխանեմ, որովհետև այդտեղ որևէ բան չկա տարակուսելու կամ խուսափելու պատասխանից։